Բարև ձեզ, հարգելի ունկնդիրներ, այսօր մենք միասին խոսելու ենք քիմիական տարրերի կենդանի նյութի քիմիական կազմի մասին։ Կենդանի օրգանիզմները, ինչպես նաև անկենդան բնությունը, կազմված են քիմիական նյութերից։ Քիմիական նյութերը իրենց հերթին կազմված են քիմիական տարրերից, և Մենդելևի աղյուսակի քիմիական տարրերից կեսից ավելին առկա է կենդանի օրգանիզմների բջիջներում։ Ինչպես նշեցին, կենդանի օրգանիզմների բջիջներում առկա են նույն քիմիական տարրերը, ինչ անկենդան բնության մեջ, այսինքն ատոմալ մակարդակով համապատասխանում են միմյանց, բայց մոլեկուլյար մակարդակով կենդանի օրգանիզմներում առկա են որոշ սպիտակուցներ, նուկլեինաթթուներ, այսինքն մոլեկուլյար մակարդակով զգալի տարբերություն կա անկենդան բնության և կենդանի օրգանիզմների բաղադրության մեջ։ Հիմա խոսենք օրգանիզմում քիմիական տարրերի բաշխվածության մասին, և դրանք բաժանվում են մակրո, միկրո և ուլտրամիկրո խմբերի։ Մակրո խմբին պատկանող տարրերը կազմում են բջում 99%-ը, և դրանց թվին են պատկանում կենսածին տարրերը՝ թթվածինը, ածխածինը, ջրածինը և ազոտը։ Սրանք կազմում են 99%-ի շուրջ 98%-ը, և հաջորդ 1%-ի մեջ մտնում են մագնեզիումը, ֆեռումը, ծծումբը, նատրիումը, կալիումը, կալցիումը և քլորը։ Նշեմ, որ նատրիումը, կալիումը, կալցիումը մասնակցում են բջի թափանցելիությանը, քլորը հանդիսանում է ստամոքսահյութի հիմնական անյոնը։ Միկրոխմբի տարրերը կազմում են բջում 0.01%-ից պակաս, դրանց թվին են պատկանում ցինկը, բրինձը, յոդը, կոբալտը և մանգանը։ Իսկ ուլտրամիկրոխմբի տարրերը, դրանք շատ չինչին քանակություն են կազմում բջում, որոնց թվին են պատկանում ուրանը, ոսկին, սնդիկը և ցեզիումը։ Հիմա խոսենք սրանցից յուրաքանչյուրի մասին, կենսածին տարրեր, որոնք կազմում են մակրոխմբի տարրերի 98%-ը, դրանց թվին են պատկանում թթվածինը, ջրածինը, ածխածինը և ազոտը։ Այս 4 տարրերը, կենսածին տարրերը մտնում են օրգանական նյութերի բաղադրության մեջ, և սրանցից ամենաշատը բջում առկա է ուրեմն թթվածինը 65-ից 75%։ Այս տարրերը մտնում են օրգանական նյութերի բաղադրության մեջ, համարյա թե բոլոր օրգանական նյութերի բաղադրության մեջ, ազոտը միայն սպիտակուցի, նուկլեինաթթուների և ԱԵՖ-ի կառուցվածքի մեջ։ Հաջորդը մեզոտարերն են, որոնք կազմում են մակրոխմբի տարրերի 1%-ը, դրանց թվին են պատկանում օրինակ ծծումբը, որը մտնում է որոշ ферментների, ամինաթթուների կազմի մեջ, դրանցից են մեթիոնինը և ցիստեինը։ Սրանք ուրեմն կազմում, սրանք առաջացնում են սպիտակուցի երրորդային կառուցվածքը, ինչպես ասում ենք, սպիտակուցի սուլֆատային թաղանթի առաջացմանն են մասնակցում, առաջացնելով SS հիդրոֆոբ դիսուլֆիդ կապեր։ Հաջորդը մագնեզիումն է մեզոտարերից, որը մտնում է քլորոֆիլի բաղադրության մեջ, և ֆեռումը, որը մտնում է հեմոգլոբինի բաղադրության մեջ։ Եթե ուշադրություն դարձնենք, ապա կտեսնենք, որ քլորոֆիլի մոլեկուլը շատ նման է հեմոգլոբինի մոլեկուլին, այստեղ երկու տեղում էլ նկատում ենք, ուրեմն ֆեռումը կենտրոնում և ազոտի ատոմներով ուրեմն շրջապատված, իսկ քլորոֆիլի մոլեկուլում մագնեսիումն է գտնվում կենտրոնում, էլի շրջապատված 4 ազոտի ուրեմն ատոմներով։ Հաջորդ մեզոխմբի տարրերի մեջ են մտնում նատրիումը, կալիումը, կալցիումը և քլորը, և քանի որ սրանք մասնակցում են բջի թափանցելիությանը, մի փոքր խոսենք ուրեմն նատրիում կալիումական պոմպի մասին։ Ինչպես գիտենք, բջի ներսում կալիումի իոնների քանակը ավելի շատ է, մոտավորապես 30-50 անգամ, քան միջբջային հյութում, իսկ հակառակը միջբջային հյութում 8-10 անգամ նատրիում իոնների քանակն ավելի շատ է, քան բջի ներսի հատվածում։ Հանգիստ վիճակում ուրեմն կալիումի իոնները ներթափանցում են բջիջ, իսկ նատրում իոնները հակառակ դուրս են գալիս ներսից դեպի ուրեմն միջբջային նյութ։ Սովորաբար հանգիստ վիճակում թաղանթի ներքին հատվածը բացասական է լիցքավորված, իսկ արտաքին հատվածը դրական։ Երբ տեղի է ունենում կոնցենտրացիաների խիստ անհավասարություն, այսինքն նատրիում իոնների քանակը միջավայրում բավականին շատանում է, սկսում է այս ընթացքում լիցքավորված իոնների հոսք,
Սա այս փուլը կոչվում է դեպոլարիզացիա, երբ նատրիումի իոնները լիցքավորված ձևով ուժը խոսքով մտնում են դեպի բջի ներսի հատված։ Մասնակիորեն լիցքավորում են թաղանթի ներսի հատվածը դրական, և այնուհետև որպես պատասխան ռեակցիա կալիումի իոնները սկսում են դուրս գալ դեպի միջբջային նյութ։ Եվ ուրեմն այս գործընթացը, արդեն կալիումի դուրս գալու գործընթացը կկոչենք ռեպոլարիզացիայի փուլ, երբ ուրեմն փորձում է կալիումը կարծես թե հավասարեցնել ուրեմն կոնցենտրացիաները։ Սրանից հետո տեղի ունենում նատրիումի իոնների հոսքի խոչընդոտում, և արդյունքում այս պրոցեսից հետո մոտավորապես 1-ից 3 միլիվարկյան ժամանակահատված բջիջը գտնվում է անդրդունակ վիճակում։ Ինչպես նկատեցինք, կալիումի իոնների, նատրիումի և քլորի թափանցելիությունը հանգիստ վիճակում 1-ը հարաբերած 0.04-ի և հարաբերած 0.45-ի է։ Բայց երբ սկսում է լիցքավորված իոնների հոսքը, ուրեմն այդ ժամանակ նատրիումի թափանցելիությունը գրեթե 500 անգամ ավելանում է, այսինքն ստացվում է հարաբերությունը 1:20-ի և 0.45-ի։ Մենք ներկայացրեցինք տվյալ պահին թափանցելիությունը նեյրոններում, և նշեմ նաև, որ նատրիումի և կալիումի ուրեմն թափանցելու գործընթացում, այսպես ուրեմն դուրս գալու մտնելու գործընթացում, նատրիումի 3 ուրեմն իոնին բաժին է ընկնում 2 կալիումի իոն։ Անցնենք առաջ, ուրեմն հաջորդը միկրոտարերն են, որոնք ինչպես նշեցինք կազմում են բջի ուրեմն 0.01%-ից էլ ցածր քանակություն, դրանց մեջ մտնում են ուրեմն ֆտորը, որը մտնում է ոսկորների կազմության մեջ, ինչպես նաև ատամի էմալի կազմության մեջ, յոդը, որ ուրեմն կուտակվում է ծովային որոշ ջրիմուռներում, պարունակվում է որոշ սպունգների, ուրեմն կառուցվածքի մեջ, պարունակում է որոշ սպունգների մեջ, և ուրեմն կուտակվում է մարդու օրգանիզմում վահանաձև կեղծում, ինչպես գիտենք, թիրոքսին հորմոնը պարունակում է իր մեջ յոդ։ Հաջորդը ուրեմն ցինկն է միկրոտարերից, ցինկի ավել շատ կարևոր տար է ցինկը մեր ուրեմն կենդանի բջի բջում շատ կարևոր կենսաբանական նշանակություն ունեցող տար է, ուրեմն ցինկի ավելցուկը կարող է առաջացնել ստամոքսաղիքային ուղու լորզաթաղանթի գրգռում, լյարդում արդեն ներծծված ցինկը կարող է ակտիվ կերպով ներառվել մետաղ պարունակող ферментների կազմության մեջ, եւ ապա ինչպես նաեւ պլազմային սպիտակուցների մեջ։ Արյան պլազմայում ցինկի մեծ մասը կապված է ալբումին սպիտակուցի հետ, և պետք է նշել, որ ճիշտ է, մեծ մասը կապված է ալբումինի հետ, սակայն էրիտրոցիտներում ցինկի քանակը գրեթե 10 անգամ ավելի շատ է, քան պլազմայում։ Օրգանիզմից ցինկի քանակը հեռացվում է լեղիով և մեզով, և ցինկի պակասը օրգանիզմում, կախված արդեն իհարկե չափից և երկարատևությունից, կարող է առաջացնել որոշ կլինիկական ախտանշաններ, ուրեմն որոնց մեջ մտնում է աճի դանդաղում, իմունային համակարգի ճնշում, մաշկի ախտահարում, մազաթափություն, ինչպես նաև տեսողական խանգարումներ։ Անցնենք ուրեմն հաջորդին, հաջորդ միկրոտարերի խմբի մեջ մտնում է ուրեմն ֆոսֆորը, ֆոսֆորը մտնում է ոսկրային հյուսվածքի կառուցվածքի մեջ, ինչպես նաև կուպրումը, պղինձը, որը նույն կուպրումի ուրեմն աղերը ամրություն են հաղորդում կուտակվելով ոսկրերում, ինչպես նաև նշեմ, որ բժշկության մեջ կուպրումը օգտագործվում է, կուպրումի սուլֆատը, պղինձի սուլֆատը և ինչպես նաև նիտրատը գործում է որպես հականեխիչ կամ շաղկապենաբուրբը բուժող միջոցներ։ Մյուսը, ուրեմն, մյուս քիմիական տարը մանգանն է, որը պարունակվում է շեկ մրջյունների օրգանիզմում, կուտակվում է շեկ մրջյունների օրգանիզմում, ինչպես նաև ուրեմն կուտակվում է որոշ ծովային ջրիմուռներում։ Այդ կոբալտը ուրեմն մտնում է վիտամին B12-ի բաղադրության մեջ, ինչպես նաև կոբալտը մասնակցում է նյութափոխանակության գործընթացներին։ Նշեմ, որ կոբալտը
նպաստում է արյունաստեղծման ակտիվացմանը, հզոր միջոց է արյունաստեղծման ակտիվացման ժամանակ և ազդում է նուկլեինաթթուների սինթեզի վրա։ Ուլտրամիկրոտարեր, որը ինչպես նշեցինք, բավականին քիչ է, չնչին տոկոս է կազմում բջում, սակայն առկա է, օրինակ ուրեմն ուրանը, որը որ պարունակվում է սնկերի, ջրիմուռների որոշ տեսակների, ուրեմն տեսակների մեջ, այն ներթափանցում է սննդի միջոցով, ջրի միջոցով և արտազատվում մեզի կղանքի մազերի հետ։ Հիմնականում ուրեմն կուտակվում է փայծախում և մազերում։ Հաջորդը ոսկին է, ուրեմն հետաքրքրաշարժ է, որ ոսկին նույնպես կա կենդանի նյութի բաղադրության մեջ, ուրեմն սրանց կախույտները բժշկության մեջ օգտագործվում են ռևմատիկ հոդավոր բուժելու համար և ռադիոակտիվ ոսկին օգտագործվում է ուղուցքների բուժման, փայծաղի հիվանդությունների ախտորոշման համար։ Մյուսը ուրեմն սնդիկն է, որը գիտենք թունավոր, ուրեմն թունավոր տար է և սնդիկին նույնպես շատ չնչին բաղադրություն կա կենդանի օրգանիզմներում։ Սնդիկը, ուրեմն սնդիկի այս փոքր չափաբաժինը, սակայն ուրեմն չի վնասում օրգանիզմին։ Մյուսը ցեզիումն է, որի կենսաբանական նշանակությունը մասամբ է պարզված, բայց օգտագործվում է ռադիոլոգիայում։ Շնորհակալություն, հուսով եմ կարողացա օգնել ձեզ և կարողացաք պատկերացնել, թե ինչ կարևոր նշանակություն ունեն քիմիական տարերը մեր օրգանիզմում և առհասարակ կենդանի նյութի բաղադրության մեջ։ Եթե հավանեցիք տեսանյութը, խնդրում եմ բաժանորդագրվեք, որպեսզի ավելի շատ ուրեմն տեսադասերի կարողանաք մասնակցել։ Շնորհակալություն։